ոչ մի բանից անտարբեր չեմ անցնում։ Օրինակ, այդ ձկան խանութը գիտեք, չէ՞։ Կարելի է մի փոքր էպիզոդ իհարկե։ Այդ ձկան խանութի դիմացի շենքը մեծ տուֆով շենքա, չէ՞, կարմիր տուֆով։ Ուրեմն մեխերը հանել էին պատերից, լարերը հանել էին այդ մեխերն ու դրա տեղը բոլորը սպիտակ գավիճով, գաջով, ինչով ծվաղել էին։ Մի խայտարակ բան էր, ամբողջ հսկա շենքը, նայում ես, ինձ ապշում ես, ինչքան պետք է մարդը ուղեղ չունենա, որ այս գեղեցիկ շենքը սենց այլանդակել է։ Ինչ արեցիք։ Անցած տարի ուրեմն գնում եմ բանկ, Ամերիա բանկ եմ մտնում, այդտեղ սրճարան կա, բացօթյա սրճարան, մեկ էլ տեսնեմ Ավինյանը նստած է կրթության նախարարի հետ, Ժաննայի հետ։ Մոտեցա բարևեցի, ասի կարելի է ձեզ մի հարցով դիմել, անհանգստացնել, ասի կներեք, որ դուք նստած եք, ես աթոռ առաջարկեց, խնդրեց նստել, բան շատ սիրով ընդունեց, ասի ես ձեզ խնդրում եմ, այդ շենքը կարգի բերեք, դա ինչ վիճակ է, այդքան տուրիստներ, այսքան դրսից մարդիկ են գալի, բա մեկը չկա ձեր քաղաքապետարանում, որ տեսնի այդ վիճակը, բանանի, շատ տգեղ բան է, շատ։ Ինչ եղավ, շատ կայ։ Ասեց կանեմ անպայման։ Ասի շատ շնորհակալ կլնեմ։ Ես նայելու եմ, հետևելու եմ։ Եթե չանեք, էլի եմ գրելու կամ չգիտեմ ինչ։ Մի շաբաթ անցավ չէր արվում։ Մեկ էլ մի օր որ չտեսնեմ, այդ շենքը կարգի են բերել իր գույնով, այդ շենքի կարմիր տուֆի, կարմիր գույնով ամբողջ անցքերը փակել են։ Նենց կարգին այնքան ուրախացա, ուզում եմ մի հատ նամակ գրեմ, որ հույս չունեի, բայց մալացեց ապրես որ արել ես։ Մեկ էլ խնդրեցի, որ քաղաքի արձանները լվանան։ Շատ վատ վիճակում են այդ արձանները։ Օրինակ, քաղաքի ամենագեղեցիկ արժեքավոր արձանը Սասունցի Դավիթն է համարվում, որ համար առաջի արձանն է։ Երկրորդը ես համարում եմ Գրիբայեդովի արձանը, Ռասիայի մոտ, այդ պիցայի մոտ կողքին։ Այդ Գրիբայեդովի արձանի վրա այնպիսի մի կեղտ է նստած, այնպես է սևացել, որ վիրավորական է այդ մարդու արձանը այդ վիճակում լինի։ Եվ մենակ դա չի, կան սպիտակ արձաններ, որ արդեն գույնը կորցրել սևացել են։ Այդ բաները չեն հետևում, էլի մանրունքներ են, բայց փողոցի մաքրությունը մի կողմից, որ քաղաքը շատ է փոխվել, շատ, նախ ժողովուրդը շատացել է, մարդը շատացել է, մեքենան շատացել է, դժվարացել է, համենայն դեպս մաքրության հարցում շատ զլան։ Ես օրինակ բանով այդ քաղաքապետարանի դիմացի այգին որ կա, Վարդանյաններին էր, չէ, կողքի այգին։ Ես սովորաբար այդ այգու մեջով գնում գալիս եմ շուկա խանութ բան գնալու համար։ Կոմ այգին, էլի։ Հա, Գրենդելի շենքերում եմ ապրում, այդ Արգիշտի փողոցում։ Այդ այգու անցնելուց, որ տեսնում եմ մի հատ կին, մշտական ուշադիր եմ, էլի, որ տեսնում եմ կինը մաքրում է, տարիքով, ինձանից էլ կռացած, ինձ բան։ Այնքան ուրախանում եմ, մոտենում եմ մի լավ խոսք եմ ասում, բարևում եմ, ասում եմ ապրես, երկար կյանք ունենաս, շատ լավ ես մաքրում, ասում եմ, քիֆս գալիս է, ես որ հաշվապար չլնեի, ես էլ փողոցները կմաքրեի, հավեսով կմաքրեի։ Ձեր հոգեկան բավարարության համար։ Չէ, ուղղակի քաղաքի մաքրության համար, որ մարդիկ տեսնեն մաքուր պահեն։ Մի կոնֆետ, մի պեչենի, մի պաչկա, մի բան ունենում եմ, հյուրասիրում եմ իրան, ասում եմ առ։ Եթե չելնեմ մոտս, գոնե մի 1000 դրամ գրպանն եմ դնում, ասում եմ բերիվ կանես, ընդմիջում կանես։ Ուղղակի այդ ոնց ասեմ, ցածր չեմ ասի, բայց այդ խավի մարդկանց ես շատ բաժշկա եմ անում, ոնց որ ասում են, շատ եմ ուզում ոգևորեմ, որ իմանամ, որ կարևոր գործ են անում, էլի։ Իսկապես ամենակարևոր գործ են անում։ Անտարբեր չեմ, քաղաքի ոչ մի բանի նկատմամբ անտարբեր չեմ։ Գիտեք ինչ, ընդհանրապես ես մարդկանց դիտողություն անող եմ, այդպես չի, որ շատ մեղմ, անընդհատ ընդհակառակը։ Չեմ սիրում գծնող մարդկանց, ամենավատ հատկությունն է դա իմ համար։ Մարդը պետք է ուղիղ լինի, ճիշտ լինի։ Եթե թերություն ա գտնում, սրտացավորեն ասի։ Ես գտնում եմ, որ թերություն ասող մարդը սրտացավ մարդն է։ Իսկ այն որ կողքից կարող ասի, վայ, ես ինչ լավ բան, ձևական դա չեմ ընդունում։
Ես Բայց նաև չեն սիրում ուղիղ ասողներին, տիկին չեն սիրում, ճիշտ եք ասում, իմ թորնիկներն էլ են ասում, որ պետք չի ոչ մի դիտողություն անել։ Բա հիմա գնում ես երիտասարդ տղա մեկ էլ ծխախոտի տուփը ամփոփ ձևով շպրտում է գետնին։ Ինչ եք ասում։ Ստիպում եմ, որ վերցնի աղբար կգցի։ Օրինակ ո՞նց եք ստիպում, տղա Ասում եմ ջան։ տղա ջան, վերցրու, չի կարելի, շատ տգեղ բան ես անում։ Դրա համար էլ մեր քաղաքը այսպես կեղտոտ է։ Դուք ձեզ երկարակյաց համարում եք, որ նաև գաղտնիքներ ունենք դրա համար, ասին առողջ ապրելակերպ, առողջ սնունդ, արդեն ասացիք, որ առողջությանը կանոնավոր հետևում եք, խնդիրները եթե լինում են, վերացնում եք։ Էլ ինչ եք անում։ Գիտեք, որ ասեմ այդպես շատ ու շատ իրեմ իմ անձի նկատմամբ այդպես չի։ Բայց բախտս բերել է տեն ծանր բաներ չկան էլի, որ պրոբլեմ առաջանա։ Տենց գործերի մեջ, հոգսերի մեջ, շարժման մեջ Դրական ամեն մտածողություն ինչով ունեք։ անցնում է, շատ չեմ։ Այդպես շատ, որ ասեմ, հատուկ սնվում եմ, հատուկ բան, թեպետ նորմալ է։ Իմ օրգանիզմի պահանջը ես զգում եմ։ Եթե այս րոպեին, այս բանի կարիքը զգում եմ, դուրս է գալիս անում եմ, եթե չէ։ Իսկ վարժություններ, Չէ, տենց բաներ չեմ անում, ժամանակ չունեմ։ Իմ վարժությունը իմ վազքն է, այս կողմեն կողմ խանութ, այս Տիկին վալի արհեստական եք այդ գործերը ձեզ մոգոնում, ձերոնք արհեստականորեն ձեզ խնդիրներ են առաջադրում, թե իսկապես դե միջև վերջի տարիները եղել եմ պարտավորված էի անեմ բոլորը, աշխատել եմ, փող եմ վաստակել, հիմա էլ եմ աշխատում, բայց այդ երեխեքի հետ կապված կամաց նվազում է, իրանք էլ չեն ուզում ինձ չարչարեն։ Ինչքան ասում են բերեք երեխեքին մնան այս երկու օրը մոտս եւ այլը բան են անում, չգիտեմ, տենց մի քիչ պակասել է էլի, թեպետ դա ինձ ցավ է պատճառում։ Օրինակ Զարայի փոքր քույրը, Մարիամին չգիտեմ, գիտեք թե չէ, մի աղջիկ մի տղա ունի, գժվում եմ այդ երեխեքի համար։ Բայց չի ստացվում, որ մեկը դպրոցա գնում, մեկը մանկապարտեզ շփումը քիչացել է։ չեք հոգնում երեխաներից, իրենք աղմկում են, չարաճճություններ են անում, չեն հոգնեցնում։ Չէ, բոլորովին։ Տարբեր տեղեր, ես մենակ եմ ապրում, հիմա կոնկրետ ես մենակ եմ ապրում, աղջիկս, որը որ այդ տունը կտակել եմ փոքր աղջկաս, Մոսկվայում է, ամուսնու հետ, բայց իրանց երեխեքը բոլորը եկել են, իրանք էլ են գալիս գնում, մի ամսով, երկու ամսով, այդ ժամանակ ավելի ակտիվ է կյանք սլնում, որ 3 անգամ կիրակում եմ Այսինքն ձեզ ավել թորներ չէ, բայց ծորներ են պետք, շատ ծորներ են պետք։ Ծորներ ունեմ, 6 հատ ծոր ունեմ։ Բայց ավելին եք ուզում, որ հոգսը շատ լինի։ Դե մեկը շուտով կծնվի։ Մի հատ տղա թոր ունեմ, հիմա Մոսկվայում են, գնաց կին այնտեղ ծննդաբերի, ռուսակինը։ Մի քիչ տարիքը մեծ է, վախենում են այստեղ բանան, հանգիստ են գնացին, հիմա դրա բալիկին ենք սպասում, տղա պետք է ունենա։ Մերոնք սաղ աղջիկներ են։ Հենց այդ է ուզում հարցնեի, որ դուք էլ տղա չունեք, տղա ծորների հանդեպ առանձնահատուկ վերաբերմունք ունեք։ Չէ, դե թեպետ մի հատ ծորս տղա է, մի թոր տղա ունե, տղա թոր ունե, մի հատ էլ ծորնիկ։ Այս երկրորդն է ծնվելու։ Բանը, չէ, աղջիկներն էլ են շատ լավ, շատ սիրում եմ։ Այն Մոսկվայի աղջիկը, Անուշիկը, զույգ ունեցավ։ Հիմա ստեղ են իրանք, 3 աղջիկ ունի, մեծ աղջիկ էր, 2 հատ էլ աղջիկ ունեցավ։ Ամուսինը ռուս է, շատ լավ տղա է, լավ ընտանիք է։ Ընդունել եք դուք։ Աջան։ Ընդունել եք այլ ազգի ոնց չէ, ոնց։ Ընդհակառակ, երեք գնացի նույնիսկ սեր խոստովանեցի այդպես այս, ասի դու ամենալավն ես ու քեզ բոլորից շատ եմ սիրում։ Հայերեն խոսում են Շատ թորները։ ուրախացավ։ Չէ, ես եմ մի քիչ պակաս բրատ, բայց ռուսերեն խոսում եմ։ Իսկ չեք սովորեցնում հայերեն։ Այդքան երեխեքի հետ սովորել է։ Երեխեն աղջիկը մեծ լրիվ ռուսական կրթությունով եկավ մեծ արդեն, բայց հիմա պարզ մաքուր խոսում է։ Դպրոցում սովորում է ինքը։ Այն երկու փոքրը դեռ փոքր են, 4 տարեկան են, մենակ ռուսերեն են խոսում։ Դայակները բանը ռուսներեն այդպես ռուսայով։ Տիկին վալա դուք ձեզ երջանիկին համարում եք, երջանիկ մարդ եք համարում։ Գիտեք ինչով, ես վախենում եմ այդ մասին մտածեմ, երեխեքս առողջ թող լինեն։ Չգիտեմ, ինձ հասկանում եք, թե չէ, չեմ ուզում շատ պարզ բան անեմ։ Այդ մասին չեմ ուզում մտածեմ։ Մտածեք մի ասեք, թող լինի։ Չեմ մտածում։